Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Համայնայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր ապրիլի 7-ն է 2025 թվական։ Կխոսենք աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներպետական ուշագրավ թեմաներից, որոնք կներկայացնեմ իմ մեկնաբանությամբ։ Կարճ անդրադառնամ ներպետական մի խնդրին, որից հետո կանցնենք նաև աշխարհաքաղաքական իրադարձություններին։ Ինչի եմ դրանից սկսում, որովհետև այսօր նորից տարածվեց, որ արցախցիների իրավունքի պաշտպանության խորհուրդն այսօր ապրիլի 7-ին հերթական քննարկումն է հրավիրել Ազատության հրապարակում, արցախցիները հայտարարել են, որ առաջիկայում մեծ հանրահավաք են նախատեսում, եւ տեսանք, որ նաև իրանք մասնակից էին նաև Գյումրու ընտրությունների ժամանակ կոնկրետ քաղաքական ուժի հետ կապված, նրանք սատարում էին, նրանց հետ հանդիպում էին, փորձում էին ցույց տալ, որ մենք դժգոհություն ունենք իշխանությունից, իհարկե իշխանությունից շատերը դժգոհություն են, դրա մասին չի խոսքը, բայց հիմա կարծիքը Հայաստանում բաժանված է, բևեռացված է։ Մի մասը գտնում են շատ ճիշտ են անում, իշխանությունները պարտավոր են նրանց օգնել ամեն ինչով, այս իշխանություններն են մեղավոր, որ նրանք իրենց տնից զրկվել են, մյուս մասն ասում է ինչի մասին է խոսքը, ումից եք պահանջում, Փաշինյանից եք պահանջում սոցիալական երաշխիքներ, նա իր գրպանից չի տալու, ումից եք պահանջում, այն մարդուց ամուսինը գնացել է զոհվել Արցախյան պատերազմում, երեխաները առանց հայր են մեծացել, հիմա նա դեռ պետք է մի բան էլ վճարի եւ մի հատ էլ մեղավոր զգա, որ Հայաստանն է մեղավոր, որ տունը կորցրել եք։ Այնպես որ որպեսի մենք, այսպես ասեմ, առաջիկայում ընտրություններ են։ Մի մասը նրանցից ընտրության իրավունք ունի։ Շատերը գիտեք, որ անգամ պարտադիր քաղաքացիություն ունենան, ընտրական իրավունք են ունենում, եթե աշխատում են, հարկատու են եւ այլ եւ այլ։ Եվ շատ-շատերը այստեղ են գտնվում Արցախից ժամանակի եկած, այսինքն նրանց մոտ մի հատ տրամադրություն կա, որը արտահայտում են ընտրությունների հետ կապված։ Հիմա իմանանք այդ բևեռացված կարծիքները որ կա։ Ես կոնկրետ որ տեսակետի կողմնակիցն եմ եւ ինչ եմ խորհուրդ տալիս այդ մարդկանց, որոնք զրկվելով իրենց տունտեղից նաև միևնույն ժամանակ կարող են ճիշտ հասցեատեր ընտրել իրենց խնդիրները լուծելու եւ նաև ճիշտ վերաբերմունք ունենալ եւ նաև իրենց մասնակցությամբ ճիշտ իշխանության ձևավորելուն մասնակցել, այլ ոչ թե իրանք բևեռացված մի կողմ քաշվեն, մի մասին ձայն տան, որոնք իշխանության չեն գա, կամ էլ փորձեն ամեն գնով բերեն իշխանության ովքեր մեղավոր էին իրենց տներից զրկելու հարցում։ Դրա համար ես ուզում եմ ուշադրություն դարձնենք մի հանգամանքի, այսպես ասեմ, որ պատկերացնեք պայմանականորեն ասենք ընտրել ռուսամետներին, ենթադրենք արցախցիները մտածում են այս իշխանությունից դժգոհ են, ընտրենք ռուսամետներին, դա լինի Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, թե ցանկացածը կարողանան մեր հարցերը լուծեն, որովհետև նրանք կրակոտ ելույթներ են ունենում Արցախի հետ կապված։ Ասում եմ, կատեգորիկ սխալ է ընտրել ռուսամետներին, նրանք ոչինչ անել չեն կարող, ոչ թե չեն ցանկանա անել։ Դնենք մի կողմ, որ 20 տարի հնարավորություն ունեն Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը անելու եւ իրանք ձգեցին ու չարեցին։ Ադրբեջանը ուժեղացավ եւ տեսակ ինչ եղավ։ Նույնիսկ եթե Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը չեն, այլ առհասարակ ռուսամետ գործիչներ են, նրանք ում պետքա դիպեն Արցախի հարցը լուծելու, որ ձեզ կրակոտ խոստումներ են տալի։ Ռուսաստանին, չէ՞։ Ռուսաստանն ասում Արցախը Ադրբեջանի կազմում էր։ Պուտինը չի ասե, մենք Արցախին չօգնեցինք, որովհետև դա Ադրբեջան կազմում էր։ Այսինքն Ռուսաստանի զորքը այնտեղ Արցախը դատարկեցին։ Հիմա Ռուսաստանը պետք է Ադրբեջանի վրա ճնշի, ասի ապահովեք արցախցիների իրավունքի անվտանգության հարցը, կարգավիճակի հարցը, որ վերադառնա, ոչ միայն ինքը այդ կշիռը չունի, ինքը նաև այդ ցանկությունը չունի։ Եթե դուք այդքան միամիտ եք, դա ձեր խնդիրն է, իմ գործն է ուղղակի զգուշացնել։ Որևէ ռուսամետ գործիչ, որը պետքա դիմի Պուտինին հարցը լուծելու, Պուտինը ընտրություն կատարելու հարցում Ադրբեջանին տալու է նախապատվություն։ Ուրեմն անիմաստ է դա քննարկել, նույնիսկ ես ուժերի հարցը չեմ հաշվում, որ Ռուսաստանը այսօր չի կարող ճնշի Ադրբեջանի վրա, ինքը ավելի շատ նրանց կախում ունի։ Կարելի է ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Չէ, Ռուսաստանը Արցախի հարցը համարում է փակված։ Կարելի է ընտրել Նիկոլ Փաշինյանին մտածելով որ կող, իհարկե ոչ, որտեղ Նիկոլ Փաշինյանն էլ է համարում Արցախի հարցը փակված։ Իմաստը որն է, ինչը բան է փոխվելու իր մոտ։ Կարելի է ընտրել միակ շանսը, որ կարելի է ընտրել, դա պետք է ընտրել արևմտամետ ուժերի։ Ինչի, որովհետև
Արևմտյան շատ գործիչներ ասում են Արցախի ոչ կարգավիճակի հարցը, ոչ անվտանգության եւ իրավունքի հարցը լուծված չի, Արցախի հարցը փակված չի։ Դա միակ շանսն է, որ կարելի է այդ խաղաքարտը աշխատացնել աշխարհաքաղաքական բարենպաստ իրավիճակում դա առաջ տանել։ Ու երբ որ մարդիկ են լում ասում են արևմուտքում դա ասում են իրանց շահերի ձելելով, ուրախ չեք որ մեր շահերն ու արևմտյան շատ կառույցների ու երկրների շահեր համակնի։ Իսկ ով ասի, որ արևմտյան որևէ երկրի ղեկավար Մայր Թերեզան է։ Անկեղծորեն ձեզ ասեմ, իսկ Մայր Թերեզան չի։ Այդ ուղղակի կերպարա, որ իրանից կերտել են։ Մի քիչ խորանակ կտեսնեք, իսկ ինքը Մայր Թերեզան չի։ Ժողովուրդ ջան, մեծ մարդիկ ենք, էլի հեքիաթների պիտի չհավատան։ Այո, միակ շանսը դա է։ Եվ մեկ էլ մի ուրիշ բան։ Երբեք չմտածեք, որ հնարավոր է լինել արևմտամետ եւ նիկոլամետ միաժամանակ։ Նիկոլամետ իշխանությանն էլ ուժերին էլ անիմաստաձայն տալը, որովհետեւ ինչի հնարավոր չի Նիկոլ Փաշինյանը աթոռամետ է։ Չի կարելի ասել մենք Նիկոլ Փաշինյանին սատարում ենք, որովհետև ինքն ասում է մենք գնում ենք արևմուտք։ Ինքը մի օր ասում է ռեգիոնալ քաղաքականություն, մի օր ասում է Ամերիկայի հետ ենք լավ, մի օր Իրանի, մի օր Ադրբեջանի, մի օր Թուրքիայի։ Ինչի այդ այսինքն եթե իր ասածներին նայես, ինքը ընդամենը աթոռի շուրջ պտտվում է։ Պատահական չի իր խաղաղության խաչմերուկն է սլակները դեպի դուրս է։ Եթե խաչմերուկ ես ոչ մեկի սլակը ներսով չի անցնում։ Այսինքն ինքը իր աթոռից բոլոր ուղղություններով սլակները տարածա։ Ասեք ով է ուժեղ գնանք ընկնենք ոտերը։ Դրա համար եմ ասում, նույնիսկ չխաբվեք նրա համար, որ որևէ մեկը կասի դե եթե Արևմուտքն Արցախի մասին մտածում, բերեք մտածենք դրա մասին։ Նրանք այդ ձայները ստանալու են, հետո այդ ձայները նվիրելու են Փաշինյանին, որը այդ հարցը չի լուծելու։ Դրա համար ես օբյեկտիվորեն ձեզ ներկայացեցի, որ դուք պատկերացնեք։ Իսկ որն է հարցը, որ համառորեն մարդիկ չեն ցանկանում անել, եւ նաեւ ստեղել են մարդիկ բորբոքվում, թե չհասկացանք։ Հիմա էլ ինչ անենք, այդքան արուն թափվեց, այդքան ծրագրերից զրկվեցինք, այդքան կոմունիկացիաներից, էլ ինչ անենք, որ էլի չգան եւ ասենք Հայաստանին մեղադրեն։ Եթե իրանք մեղադրեին առաջին նախագահ, երկրորդ, երրորդ, վարչապետ Փաշինյան, Արցախի նախկին ղեկավարությանը եւ այլ, կարելի էր հասկանալ։ Շատ հարցերում ես ինքս կսատարեի իրանց, որովհետեւ խնդիրներս բարձրացնում, օբյեկտիվորեն ներկայացնում, մենք հասարակ մարդիկ ենք եղել, չենք հասկացել աշխարհը միջա կատարվում, հիմա հասկացել ենք ու ասում ենք, էս սխալները նրանք էլ են արել, նրանք էլ։ Բայց երբ որ բոլորը ճիշտ են, սխալագործող իշխանությունը վերջ, մեն այդ իշխանությանը չեն մեղադրում, Հայաստանին են մեղադրում, Հայաստանը մեզ չպաշտպանեց, Հայաստանը պարտավոր է սահանի։ Այն դեպքում, որ Հայաստանում շատ-շատերը հենց այդ իշխանությունից դժգոհ են, այդ դեպքում ես պարտավոր եմ պաշտպանել այն հայաստանցու շահերը, որի ամուսինը այո զոհվել է եւ որը գոնե հպարտանում էր, որ իր ամուսինը հայրենիքի համար է զոհվել, ոչինչ որ երեխան հայր չունի։ Մեկ էլ իմացավ, որ Ռոբերտ Քոչարյանը, որը Արցախի նախագահն է եղել, ասեց մենք գործընկերներ ենք եղել, նույնացնել կարմիր գիծը մի առա այդ գիծը չի կարելի հատել, այսինքն մենք գործընկերներ ենք եղել, այսինքն իր ամուսինը ինչ-որ գործընկերոջ համար է գնացել զոհվել, այսինքն դուք այս մարդկանց վիճակնել մտածեք, բայց իմ նպատակը բորբոքելը չի, իմ նպատակը ընդհակառակը ռացիոնալը գտնելն է, որ երկու կողմը եթե ճիշտ է իմանան, այդ լարվածությունը կվերանա, այդ լարվածությունը արհեստական ստեղծված է եւ դիտավորյալ է ստեղծված։ Ես դրա համար ասեմ նաեւ նրանց համար, ովքեր մինչև հիմա համարում են, որ Քոչարյանի ժամանակ ամեն ինչ լավ էր, Արցախը չեն հանձնել, դրա համար ես ուզում եմ մի հատ էլ վերադառնամ, հատուկ գրավոր կարդամ բաներ, որը ցանկացածը կարող է մտնել, որոնում տալ եւ գտնել։ Մադրիդյան սկզբունքներ 2007 թվականի նոյեմբերի 29-ը, որ երրորդ անգամ եմ ասում։ Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակը կորոշվի պլեբիսցիտի միջոցով, որը Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ընձեռում է կամքի ազատ եւ իրավական արտահայտություն։ Պլեբիսցիտի ժամկետներն ու մանրամասները կողմերը կհամաձայնեցնեն ապագա բանակցություններում։ Լեռնային Ղարաբաղի բնակչություն ասելով հասկացվում է 88 թվականի ազգային համամասնություններով լղիմում ապրող բոլոր ազգերը,
այնպիսի էթնիկ համամասնությամբ, ինչպես եղել են մինչև հակամարտության սկիզբը, այսինքն 88 թվականի մասին է խոսքը։ Հետո պլեբիսցիտի ընթացքում հարցի կամ այդ մյուսը կանրադառնամ, զուտ մենակ սա եմ ասում։ Այսինքն, բացի այն, որ Ռոբերտ Քոչարյանը, իսկ սա փաստաթուղթ է, որ չի կարող ասել, քննարկել ենք, ոչ ենք ստորագրել, ոնց որ ասում էին ընդհանուր պետությունը, ոնց որ ասում էին Սյունիքով ճանապարհը փոխելը, Արցախը միացնելը Մեղրիի դիմաց, ասում քննարկել ենք, բայց այս փաստաթուղթը ստորագրել է հենց Ռոբերտ Քոչարյանը եւ Ալիևն է ստորագրել։ Այսինքն սա ստորագրված փաստաթղթից ենք խոսում, որտեղ Ռոբերտ Քոչարյանը, որը 91 թվականին ինքը ասում է, ես եմ հեղինակը սեպտեմբերի 2-ի հռչակագրի, որ հայտարարում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, հետո անում ենք հանրաքվե 91 թվականի դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության, հանրաքվեից հետո 92 թվականի հունվարի 6-ին ճանաչեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական անկախությունը, բայց որ դրա հեղինակը Ռոբերտ Քոչարյանն էր, 2007 թվականին Մադրիդում ինքը անօրինական ճանաչեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որտեղ ասում է Լեռնային Ղարաբաղի բնակչություն ասելով հասկանում ենք լղիմը, իսկ 91 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ստեղծվել է լղիմ գումարած Շահումյան գումարած Գետաշեն։ Այսինքն դու հանրաքվեից, եթե ասեիր հանրաքվեին ադրբեջանցիները չեն մասնակցել, դրա համար կարանք նոր հանրաքվե անենք, էլի կարելի էր հասկանալ, բայց դու ասում ես նոր հանրաքվե անենք լղիմի տարածքով, այսինքն դու անօրինական ես համարում ոչ թե միայն հանրաքվեն, այլ անօրինական ես համարում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ստեղծումը, որի հեղինակը եղել ես դու։ Սա ամենակարևորն է, որովհետև մենակ հանրաքվեն չէր հարցը, մենք գիտենք, որ Կոսովոյի պարագայում հանրաքվե չի եղել, բավական է եղել հայտարարություն է եղել տեղական ինքնակառավարման մարմինը 2008 թվականի փետրվարի 17-ին, դրա հիման վրա են անկախություն ստացել, եւ միջազգային դատարանն էլ դա ճանաչել է։ Իսկ հիմա ուրիշ բան նայենք, համամասնության մասը, որ դուք հասկանաք, թե ինչ է կատարվել ձեր դեմ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի համամասնությունը պետք է պաշտպանվեր, իսկ Լեռնային Ղարաբաղում 89 թվականի վիճակով, այսինքն 88 թվականին, որ հաշվառել են, 89 թվականի վիճակով ներկայացրել, հայեր 145,000 քանիս, ադրբեջանցիներ 40,600 քանիս, ադրբեջանցիները եղել են ընդհանուր բնակչության 21.5%-ը, Ռոբերտ Քոչարյանը Մադրիդում պարտավորվել է այս համամասնությունը պահպանել, երբ որ կլինի պլեբիսցիտ, այսինքն հայ բնակչությունը չէր աճելու 145,000-ից, որովհետև ադրբեջանցիները կարող է բոլորը հետ գային, քվեարկեին, ոչ մեկը չգիտեր ինչքանը կգար, բա ոնց կարող էր ինքը երաշխավորել, որ Արցախի բնակչությունը չի աճելու, ոնց Մարդկանց պետք է ասել երեխա չծնեք, խաղաղ անկախ ապրում եք, ինչ էր անելու։ Այդ մարդկանց ինչ էր անելու։ Հայաստանից գնացածներին պետք է նեղացներ, որ այնտեղ չգնային, հայ բնակչությունը չավելանար, ինքը խոստացել էր։ Ասում էին վարկեր կտանք եկեք, բայց այնպիսի մթնոլորտ էին ստեղծում, ուր եկեք, չի եկեք, գնացեք ձեր մոտ։ Սփյուռքից հանկարծ ոգևորված չգային, դնեին, ջարդեին, ամեն ինչ անեին, ստեղծեին անհանդուրժողականության մթնոլորտ, Արցախի բնակիչներին տեղափոխեին Հայաստան, Արցախի բնակիչներին ասեին գնացեք Ռուսաստան, ոչ մի պարագայում թույլ չտալ, որ Արցախի բնակչությունը աճեր, որովհետև ինքը պարտավոր է։ Պատկերացրեք հանկարծ Ալիևն ասեր համաձայն եմ, եկող շաբաթ պլեբիսցիտ ենք անում, համաձայն եմ։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանը պետք է պատրաստ լիներ, որ Արցախի հայ բնակչությունը չպետք է գերազանցի այդ պայմանավորվածությունը։ Եվ հիմա ես ձեզ ցույց տամ 2005 թվականին հայ բնակչությունը Արցախում եղել է 137,000, իսկ Սերժ Սարգսյանի օրոք, որ ինքն էր Կազանի փաստաթղթին էր համաձայնվել, ելի նույն համամասնությունը պահպանելու, եղել է 144,000, ավելի քիչ
քան եղել է 88 թվականին։ Կարող է ասեն դե պատերազմներ ա եղել, մարդիկ երկրից գնացել են, էս են արել են, ամեն ինչ էլ կարելի է ասել, բայց ամեն ինչ մեթոդաբար արվեց, որ հայ բնակչությունը այդտեղ չաճի, իսկ դրա համար մեթոդաբար պետք է սկսել ունենալ անհանդուրժողականության մթնոլորտ հայաստանցի Ղարաբաղցի սեպ խրելու։ Այդ մթնոլորտը, որ նույնիսկ բանակում գնում ծառայում են, ասում են մեր հետ շատ վատ են վարվում, ինչ եկեք գնացեք ձեր Հայաստանը։ Մի հատ մեկի այգին մտնեին, մի հատ միրգ ուտեին, կավա դատի տային։ Այդ քրեական գործերը կա։ Դուք ասում եք պետք չի այդ մասին ասել, բայց այդ մարդիկ մեր մեջ են ապրում։ Այդ մարդը ինձ փողոցում տեսնում ասում է պարոն Անտինյան, բա մեր ցավ ու դարդից ով պետք է խոսե, եթե դու պետք է չխոսես, պետությունը, իշխանությունը չի խոսում, հասկացան։ Քեզ ինչ ա եղել, դու ինչ խնդրեմ ունես։ Բայց այդ մարդու մասին ով պետք է խոսա, ամեն ինչ լռենք ու կոծկենք, ոչի բան չասենք։ Ես ձեզ փաստ եմ բերում, որ դա խոստացել է Ռոբերտ Քոչարյանը Ադրբեջանին, հայ բնակչությունը չի աճելու, իսկ մի հատ հարց ա ծագում։ Իսկ ես մի հատ նայենք, Հայաստանում ապրում է մեր քառակուսի կիլոմետրի վրա 100 մարդ։ Մոտարապես ասենք 30,000 քառակուսի կիլոմետր 3 միլիոն։ 3 միլիոն, այսինքն 29,743։ Մի փոքր 3 միլիոնից իջնում է, մենք մեզ վատ ենք զգում, ասում ենք կանգնած ենք դեմոգրաֆիական աղետի առաջ։ Այն դեպքում, երբ որ Ռուսաստանը մի քառակուսի կիլոմետրի 8 մարդ է ապրում, ոնց որ իրանց աղետի մեջ չեն հաշվում։ Այն է սա պաշտոնական թիվն է, իրական թիվը շատ ավելի ցածր է, այնքան մարդ է դուս եկել։ Արցախում կարող էր, եթե Հայաստանի հետ օրգանապես ապրում էր, միասին կպածենք, բարեբեր հող, նորմալ մարդիկ աշխատում էին, ստեղից էլ Հայաստանի բյուջեից այդքան փող էին տալի։ Չեմ հաշում 8000 քառակուսի կիլոմետր Արցախ, անվտանգության գոտին բնակեցնելը չեմ հաշում։ 4500 կարող ենք հաշվել քառակուսի կիլոմետր։ Ուրեմն նրա վրա կարող էր ապրել 450,000 մարդ, բան չի էր ապրում 144,000։ Ինչն էր պատճառը, ինչի այդ հարցը չէինք լուծում, որովհետև այդ մարդը Ադրբեջանի խոստացել էր, իսկ դուք այդ մարդուն հավատում եք, որ ձեր հարցը ինքը պետք է լուծեր։ Ժողովուրդ ջան, ես սա ասում եմ նրա համար, որ դա կարող եք դուք մտնել ու նայել։ Այս սա է հարցը, որ ամեն ինչ արել են, որ այդ լարվածությունը լինի։ Ամեն ինչ արել են, որ ձեր մոտից զորք բերեն, հատուկ դա ֆիքսվի, որ Ռոբերտ Քոչարյանը 2 անգամ Արցախից զորք ա բերել, որպեսզի Հայաստանը մի անգամ ճակատից կրակեն Երևանի փողոցում, մի անգամ էլ ազգային ժողովի падգամավորներին ջարդեն ռետինե մահակներով, ջրցան մեքենաներ օգտագործեն, որովհետև ինչա ինքը ուժ չուներ Հայաստանում դա անելու, ուներ, դա պետք էր հատուկ նրա համար, որ ատելություն առաջացնի, ու դուք դա լավ գիտեք ոնց է կատարվել, բայց ձեզանից ոչ մեկը չի դատապարտել, ձեզ թվացել է ձեր ռոբիկը, ձեր շահերն է պաշտպանում, հիմա ես ձեզ ցույց տվեցի, ձեր շահերն էր պաշտպանում, այո, ես ասում եմ, որ պետք է օբյեկտիվ լինեք, որ հասկանաք ձեր շահերը ով է պաշտպանելու։ Դուք էլի չեք հասկանում ոնց ձեր գլխին սարքեցին։ 2013 թվականի, երբ որ Զոլի Բալայանը նամակ գրեց 10 էջանոց Վլադիմիր Պուտինին Գյուլիստանի պայմանագրի 201-ի հետ կապված, ասեց չկա Արցախի հարց, կա Ռուսաստանի հարց։ Դու պարտավոր ես գաս, տեր կանգնես ժառանգությանը քո, որովհետև քո նախկինը ստորագրել է, որ այդ ամբողջը բանը անverջ հավերժ մնում է Ռուսաստանինը, սա քոնն արի տեր կանգնի։ Ինչքան էր վիրավորական, Հայաստանից գնացել են Արցախի համար զոհվել, Հայաստանում Սերժ Սարգսյանի իշխանությունն է, եւ մեկ էլ Արցախում ասում են, դու պարտավոր չեն ասում են մենք ուզում ենք Ռուսաստանի կազմ մտնենք։ Պուտինին ասում են 10 էջանոց փաստաթղթով հիմնավորում են, որ դու պարտավոր ես գաս Արցախը վերցնես, որովհետեւ դա քո պատմական ժառանգությունն է ու քո պարտավորությունն է։ Ու դրանից բացի, մեկ էլ ասում է, որ պարտավոր ես գաս վերցնես նաեւ Թուրքմենչայի պայմանագրով այդ պատմական ժառանգությունը դա քոնն է, Արցախից գերում է Պուտինին 10 էջանոց փաստաթղթով հիմնավորում, որ արի Հայաստանը վերացրու, ժողովուրդ ջան, դուք հասկանում եք ինչի տակ եք մտել։ Ես ձեզ փաստ եմ բերում, դրեք, որոնում տվեք, հասկացեք, ու պետք չի ասել մենք ինչ կապ ունենք Զորի Բալայանի հետ, դուք ուղղակի կապ ունեք, որովհետև ոչ մեկը դրա դեմ չի իմբոստացել, ասի ես խելքդ քցել ես ինչ ես անում, Հայաստանում էլ են չէ քու գրածը կարդում, դու քու նամակը տպվել է, կարդացվել է, հասել է Պուտինին, պատասխանի եք սպասում, դուք հասկանում եք Հայաստանում կարդում են, որ Արցախից գրել է, ասում եք արի Հայաստանը վերացրու։
Ես չեմ ասում ուզում եմ վերան, ես քեզ պարտավորեցնում եմ, որ վերանաս։ Գյուլիստանի պայմանագրով Ալեքսանդր առաջինն էր ստորագրել, իսկ Թուրքմենչայի պայմանագրով արդեն Նիկոլայ առաջինն էր ստորագրել։ Եվ այնտեղ գրած էր, որ հավերժ այս տարածքները Իրանը զիջում է Ռուսաստանը, եւ ինքը բացատրում էր, որ արի դա վերցրու։ Իսկ այդ ընթացքում, երբ որ Հայաստանում բորբոքվեցին, Արցախում մեկի ծպտունը դուրս չեկավ, ասես ինչ ես մեր գլխին սարքում։ Դու հասկանում ես Հայաստանում մեր մասին ինչ կմտածեն։ Դու գրում ես, որ Հայաստանը ուզում ենք չէ, պարտավորեցնում ենք Պուտինին, որ արի վերացրու։ Եվ Արցախից գրում ենք, ինչ կմտածեն մեր մասին, իսկ ինչ արեցիք։ Դրանից հետո Սերժ Սարգսյանը մի ամիս հետո գնաց Բակո Սահակյանին վերցրեց, գնաց Զորամաս, Զորի Բալայանն էլ հետը տարավ։ Եվ դա պաշտոնական հաղորդագրության մեջ նախագահական կայքում դրված է։ Բակո Սահակյանը կողքը Սերժ Սարգսյանը, հետևը Զորի Բալայան, ինչ գործ ուներ ինքը Զորամասում։ Այսինքն երկուսով ցույց տվեցին, որ մենք տեր ենք։ Այն որ Զորի Բալայանն ասել է արի գրավի Արցախը վերացրու Հայաստանը, մենք դրան տեր ենք։ Բա դուք ինչ եք ակնկալում Հայաստանի ժողովուրդ ջան։ Ես ասում եմ, որ եթե նորմալ պատկերացրեք ինչի մեջով ենք մենք անցե, դուք պետք է իմանաք, որ մենք ձեզ հետ համախոհ ենք, եթե ձեր հասցեական դժգոհությունը ճիշտ ուղղության վրա է, եթե սխալ ուղղության վրա է, ընդհակառակը մենք պետք է պաշտպանենք հայաստանցու շահը, որը որ գնացել կռվել է, զոհ է տվել, ամեն ինչ արել է, իր բյուջեից, իր երեխայի բերանից կտրել է, Արցախի բյուջեին փող է տվել, որ մարդիկ այնտեղ բարձր աշխատավարձ ստանան, շատ ավելի բարձր եղել, քան Հայաստանում։ Ինչի համար եմ սա ասում, որովհետև նոր հանրահավաքներ եք ուզում սկսեք եւ ցանկանում եք քաղաքական process-ին մասնակցել։ Օբյեկտիվ մասնակցեք, մենք ձեզ օգնենք։ Ոչ օբյեկտիվ մասնակցեք, ոչ, այդ մարդկանց շահերը պետք է պաշտպանենք։ Իսկ Նիկոլ Փաշինյանին քննադատելու այնքան տեղ կա եւ բայց եթե դուք ուզում եք ապացուցեք, որ ինքը արել է, բայց Քոչարյանը չի արել, Սերժ Սարգսյանը չի արել, այս ամեն ինչի ես ձեզ ցույց տվեցի։ Հայաստանցի Ղարաբաղցի հատուկ նպատակային թշնամանք է սերմանվել, որ իմացեք դուք եք պատերազմը հաղթել, այս հայաստանցիք եկել են ստե ինչ են անում, զորքնել բերել են ստեղ մեր հացն են ուտում։ Հիշում եք ինչ մթնոլորտ ունեիք, այդ մարդիկ մեր մեջ են ապրում։ Կարանք բարձրաձայն չասենք, բայց այդ մարդկանց բերանով է փագելու։ Բայց երբ որ եկավ մի ժամանակ, որ այդքան զենքն էլ այնտեղ Արցախցին կռվեց, մի քանի ժամում հանձնվեց, ասում են Հայաստանը չօգնեց, դրա համար հանձնվեցին։ Բա ասում եք դուք եք Հայաստանը պահում։ Դե լավ, ասենք լավ, Հայաստանը մի պահեք, դուք ձեզ պահեք, մենք մեզ։ Բա հետո ինչի եք բողոքում, որ Հայաստանը մեզ չօգնեց։ Բա ասում եք մենք ենք Հայաստանը պահել։ Ժորժ ջան, հիմա այդ ամեն ինչը բացահայտվել է, ջրի երեսա դուրս եկե։ Համառորեն շարունակում եք աջակցել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մարդկանց։ Ես ասում եմ, իրանք են այս փորձանքը ձեր գլխին բերել։ Վաղը որևէ ձևով նրանք ձեր հարցը չեն լուծելու։ Ձեր հարցը կարող է լուծվել միայն արևմտյան փաթեթով։ Այն էլ կարող է լուծվի, կարող է չէ, բայց գոնե մենք շանս ունենք լուծելու։ Այդ էլ ունենք այդ շանսը լուծելու այդ պարագայում, որտեղ իրանց շահերից է բխում այդ առիթը օգտագործել անվտանգության իրավունքի հարցը, էթնիկ զտումների հարցը, որով իրանք ցանկացած ագրեսորի դեմ են ուզում դուրս գալ։ Դա էլ մեզ համար չի արվում, այդ էլ նայենք։ Եվ Ռուսաստանի դեմ արվում, եւ ցանկացած ագրեսորի դեմ առնում։ Ուղղակի մեր շահերը կարող է համընկնի։ Հիմա դուք շարունակելու եք նորից հանրահավաքներ, նորից պահանջներ, բյուջեից փող եք ուզելու եւ այլ, մարդիկ ասում են ում գրպանի փողն եք ուզելու, Փաշինյանը չի տալու։ Այդ փողը դուք ուզելու եք այն մարդկանց գրպանից, որոնք այս ամբողջ տարիների ընթացքում արդեն տվել են։ Բայց եւ այդ են լսե, որ դուք Հայաստանի հետ ապրել չեք ուզում, Հայաստանին միանալ չեք ցանկանում, որ դուք տարբեր եք, դուք ուրիշ եք։ Մեկը ձեզ հարց չտվեց, Բաղ Քոչարյանն ասում է, մենք ուրիշ ենք, մենք տարբեր ենք, մենք գործընկեր ենք, մենք Հայաստանն ենք, հայ ենք, բա դուք խիչ եք այդ մարդուն ասում, դու ում անունից ես ասում, որ մենք ուրիշ ենք։ Այդ չեք ասում, ոնց կասեք, բա ինքը ձեր բանն է, Աստվածն է, բա դե ինչ եք ուզում լինի։ Իմ ասածը սա է, ժողովուրդ ջան, թե չէ այսօր մարդիկ իրաց տուն տեղը կորցրել են, հաստատ այդ չէր հարցը էլի, որ ասենք ես դրան անդրադառնայի, բայց դե միևնույն ժամանակ ուզում եմ օբյեկտիվության համար մի բան էլ ասենք։ Երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է Արցախի հարցը 91 թվականին փակ էր, 96 դեկտեմբերի 3-ին արդեն որ որոշվել է 96 թվականի Լիսաբոնի գագաթնաժողովում կարգավիճակի հարցը տարածքային ամբողջականության շրջանակում է, այդ բանը սենց 100 հատ ապացուցել են, որ դա այդպես չի, հիմա այդ դեպքում 2007 թվականի նոյեմբերի 29-ի փաստաթղթում դա էլ կարդանք։ Ուրեմն ինչ է ասում։
Պլեբիսցիտի ընթացքում հարցի կամ հարցերի ձևակերպման սահմանափակում չի լինելու և կարող է թույլ տալ յուրաքանչյուր կարգավիճակի հնարավորություն։ Ստեղ տեսնում եք, որ գրած է կարգավիճակի հնարավորություն տարածքային ամբողջականության շրջանակներում։ Բա Նիկոլ Փաշինյան 100 անգամ մեջբերում է սարլես փաստաթղթից, բան չի չես ամբողջականը կարդում։ Թե քեզ թվում է, որ դու տառերը նոր ես սովորել, մենք էլ ենք նոր սովորել։ Բայց սա էլ քեզ է վերաբերվում։ Բայց սա այսինքն դու չես կարող ասել Արցախի հարցը փակված էր 91-ին կամ 96-ին, դրանով դու դա անում ես Ալիևին կոզեր տաս ձեռքը, հաղթաթուղթ տաս, որ ինքը մեզ պահանջ ներկայացնի 150 միլիարդ փող ուզի, չի լինելու դա, որովհետև դու սուտ ես ասում։ Եթե դա այդպես է, դու պետական հանցագործ ես, ուրեմն դու չէիր կարող զորքը կռվեիր Ադրբեջանի կազմում, բայց դա մի կողմ է քո հանցագործությունը, դու սխալ ես փաստաթուղթը կարդում ու կիսատ ես կարդում, ստեղ գրածը նորից եմ կարդում եւ կարող է թույլ տալ յուրաքանչյուր կարգավիճակի հնարավորություն։ Պլեբիսցիտի ընթացքում հարցի կամ հարցերի ձևակերպման սահմանափակում չի լինելու։ Եվ սա ես դույն ձևակերպումը Կազանի փաստաթղթում ուղղակի պլեբիսցիտի փոխարեն գրածը հանրակրվե։ Մի բան էլ ուղղակի նորից ասեմ, երբ որ ինչպես արտաքին գործերի նախարարությունն ասում էր երեգել այդ մասին անդրադարձանք, որ քանի որ Արցախի նախագահը լուծարել էր Արցախը, դրա համար մենք խաղաղության փաստաթղթից արդեն Արցախի հարցը հանել ենք, որտեղ նման խնդիր գոյություն չունի, ես էլ ասեմ, այդ նախ սխալ եք, բայց լա դնենք մի կողմ։ Բայց այդ դեպքում, եթե դու Արցախի հարցը հանել եք, Արցախի հարցը գոյություն չունի, ինչու եք այդ դեպքում նախապայման վերցրել ձեր վրա Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտը լուծարելու հարցը։ Եթե դուք Արցախի հարցով չեք զբաղվում, Արցախը լուծարված է, Մինսկի խումբը դուք չեք ստեղծել, Համանախագահների ինստիտուտը ստեղծելու մշտական անդամ եւ ոչ մշտական անդամները Հայաստանի ու Ադրբեջանի քաշի գործ չէր։ Դա ստեղծվել է, Հայաստանն ու Ադրբեջանը ընդամենը մասնակից են եղել։ Այդ պարագայում, եթե ասում ես, որ Արցախը լուծարված է, Արցախի իշխանությունը լուծարել են, մենք էլ դրա համար խաղաղության փաստաթղթից հանել ենք Արցախին վերաբերվող մասը։ Ինչու է մեր վրա մնացել Արցախին վերաբերվող նախապայման Մինսկի խումբը լուծարելու նախաձեռնությունը հանդես բերի Հայաստանը։ Բա դրանից էլ հրաժարվեք։ Դա ինչ գործ ունեք դրա հետ։ Դրա համար ուզեմ ասեմ, բերեք օբյեկտիվ լինենք, ամեն մեկի սխալը մատնանշենք։ Հենց որ մեկը ասում է, որ Փաշինյանն է մեղավոր, մենք էինք ճիշտ, ասում ենք սխալ ես ասում։ Փաշինյանն ասում է, ես եմ ճիշտ, իրանք էին ազդել, ասում ենք դու էլ ես սխալ ասում։ Այսինքն բերեք մնանք օբյեկտիվության դաշտում, տուն եք կորցրել, տեղ եք կորցրել, իմացեք ճիշտը, ոչ թե ձեր մեջ թույն կուտակեք եւ այդ թույնը ուղղորդեն այն սխալ ճանապարհով, այն ճանապարհ, ես պարզ ռացիոնալ ասեցի, ով կարա ձեր հարցը լուծի, կլուծեն թե չէ հարցի մի կողմն է, բայց ով կարա լուծի, հաստատ այս ռասկլադով, այս իրավիճակով չի լուծվել, իսկ հիմա նայենք աշխարհը ինչա կատարում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ միտումնավոր չի հրահրել ամերիկյան ֆոնդային բորսայի անկումը եւ սահմանել է լայնածավալ մաքսատուրքերը։ Ես չեմ ուզում, որ ինչ-որ բան իջնի, բայց երբեմն ինչ-որ բան շտկելու համար պետք է դեղորայք ընդունել։ Մի հատ հարց ածակում ինչ է նշանակում միտումնավոր չի։ Բա այդքան մասնագետ կողքներդ հավաքել եք։ Բա որ չասեցին, որ եթե դու մաքսային պատերազմի մեջ մտնես, ֆոնդային բորսային փլուզում ալնելու։ Բա այդ արհեստական ինտելեկտ է, ես հիմա դուք հասկացաք, այս ամիսների ընթացքում այդ բանի Մասկի արհեստական ինտելեկտը հենց էին գերագնահատել Ժորժ ջան, հրամանը տալիս ես ու քու ուզած ամեն ինչ անում է, այդ արհեստական ինտելեկտին դարձրեցինք պոլիշոր, ոտերներս վրան սրբեցինք, որովհետև այն ինչ որ ինքը ծրագիր էր առաջարկում, որով պետք է երկիրը արդյունավետության հանգեցներ, ասում ենք սա հիմարություն է, սա նույնիսկ տնտեսագիտականի առաջի կուրսի ուսանողը կասի սա դեբիլություն է, այս ինչ ես անում, տղա ջան։ Կյանքը ցույց տվեց, որ դա ինչ է նշանակում, հո չէինք կարծում, որ կարող է փլուզվի, բայց այդ ինչն էիք հաշվարկել, որ այդ հասարակ բանը չէիք հասկացել, որ բոլորն էին հասկացել։ Նախագահը հիմարություն է անվանել հարցերը, թե որն է իր կարծիքով ֆոնդային բորսաների անկման սահմանը, սակագների մասին լուրերի ֆոնին։ Տրամպը խոսել է Եվրոպայի, Ասիայի եւ աշխարհի այլ մասերի այն երկրների ներկայացուցիչների հետ զրույցների մասին, որոնք տենչում են գործարք կնքել։ Ես չեմ ուզում, որ ինչ-որ բան անկում ապրի, բայց երբեմն պետք է դեղեր ընդունել, որպեսզի շտկես ինչ-որ բան։
ասել է Տրամպը։ Հարցին թե հնարավոր է զորայացվեն Եվրամիության հետ թուրքերը, նախագահը պատասխանել է, որ եվրոպական երկրները ԱՄՆ-ից հարստություն են սարքել եւ նրանց հետ գործարք չի լինի, քանի դեռ տարեկան մեծ գումարներ չեն վճարել։ Այսինքն հիմա Եվրոպայից փող է ուզում, էլի ժողովուրդ ջան։ Տրամպը նաև հավելել է, որ ԱՄՆ ապրանքների ներմուծման մաքսատուրքեր են սահմանել Չինաստանի հետ առևտրային հավասարակշռության դեֆիցիտի պատճառով։ Մենք պետք է լուծենք Չինաստանի հետ առևտրային հավասարակշռության դեֆիցիտը։ Չինաստանի հետ ունենք $1 տրիլիոն առևտրային դեֆիցիտ եւ այլ եւ այլ։ Եվ հիմա տեսեք, բայց մի հատ հետաքրքիր բան եղավ։ ԱՄՆ ֆինանսների նախարար Սկոտ Բեսենթը ինչ է ասել։ Հետքել է մոտալուտ ռեսեսիայի եւ իրենց կենսաթոշակային ծրագրերի վիճակի վերաբերյալ ամերիկացիների մտահոգությունները, ասելով, որ նախագահ Դոնալդ Տրամպը եւ նրա վարչակազմը երկարաժամկետ տնտեսական հիմքեր են ստեղծում բարգավաճման համար։ Բեսենթը կեղծ է անվանել այն պնդումը, որ թոշակի տարիքին մոտեցող ամերիկացիները կարող են հետ կանգնել թոշակի գնալու մտադրությունից այն բանից հետո, երբ իրենց կենսաթոշակային խնայողությունները կրճատվել են ֆոնդային շուկայի անկման պատճառով։ Կարծում եմ, որ սա թյուր կարծիք է, ամերիկացիները, որոնք ցանկանում են թոշակի անցնել, հենց հիմա ամերիկացիները, որոնք տարիներ շարունակ գումար են հավաքում իրենց խնայողության հաշիվներում, կարծում են, որ նրանք ուշադրություն չեն դարձնում ամենօրյա տատանումներին։ Իրականում ամերիկացիների մեծ մասը չունի այդ ամենն, ինչ կա շուկայում։ Սա իհարկե շատ հետաքրքիր է, այսինքն թոշակառուն իր ֆոնդում գումարներ ունի, բայց ինքը հո կապ չունի ֆոնդային բորսայի հետ։ Էй թոշակառու ինչին է պետք ֆոնդային բորսա։ Ենթադրենք ֆոնդային բորսան փլուզվեց։ Դա իր թոշակի վրա ինչ պետք է ազդի։ Վայ Տեր Աստված։ Այդ հարցը իհարկե 2022 թվականի ուկրաինական պատերազմից հետո եւ մի հատ ռուբլին փլուզվեց, արժեզրկվեց խայտառակ ձևով։ Ռուսաստանից գիտեք ինչ ասին։ Ասին դա մեր վրա չի ազդել, ասին ոնց չի ազդել։ Փլուզվել է, արժեզրկվել է ռուբլին։ Ասում աշխատավարձը ռուբլով ենք տալի, ապրանքը ռուբլով ենք առնում, մեր վրա չի ազդում։ Պատկերացնում եք։ Այսինքն այդ գնաճը իրանց վրա չի ազդում, ռուբլով ենք առնում։ Հայաստանը մի հատ անեկդոտ կար, բայց դա դեբիլների անեկդոտ էին ասում, որ ասում են, գիտեք, բենզինը թանկացել, ասում են, ինձ չի խանգարում։ Ես մեկ ամիս 5000 դրամի եմ լցնում։ Ինձ համար ինչ տարբերություն թանկացել է, թե չէ։ Մենք դա պատմում ենք որպես դեբիլների անեկդոտ։ Պարզում է ժողովուրդ ջան, այդ խելքի մարդիկ մեծ պետություններ են ղեկավարում։ Վայ Տեր Աստված։ Այդ անեկդոտի գիրքը ձեռներն անգե։ Ժողովուրդ ջան, ես շատ եմ խնդրում, Ամերիկայում եթե թմրանյութ են, ասում են, ստուգեք, պաշտոնյաները թմրանյութ են օգտագործում։ Ավելի լավ է թմրանյութի վրա բռնվեք, քան ռուսների հետ այնքան մոտենաք, տեխնիկական սպիրտ խմեք, լրիվ ուղեղները կլվանաք, ժողովուրդ ջան։ Այս ռուսական նարատիվը, որ եթե նույնիսկ փլուզվի ֆոնդային բորսան, դա չի ազդելու թոշակառուի փողի վրա, որտեղ ինքը ֆոնդային բորսայում արժե թղթեր չի առնում, վայ Տեր Աստված, բա իր կյանքի որակը չի փոխվելու, բա իր կյանքի նկատմամբ հարված չի լինելու ֆոնդային բորսայի արժեզրկումների հետ կապված, անկումների փլուզումների հետ կապված, եւ այս կարգի բան ասում է ֆինանսների նախարարը։ Գարդիանը նշում է, որ համաշխարհային ֆոնդային բորսաներն ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամպի սահմանած մաքսատուրքերի պատճառով ռեկորդային անկում են գրանցել 2 օրում։ Համաշխարհային շուկան կորցրել է $6 տրիլիոն։ Ասիական ֆոնդային բորսաները նույնպես անկումներ են գրանցել։ Էլ Չինաստանը, էլ Տոկիոյինը, էլ կորեականը, էլ Հոնկոնգը, ավստրալիականը, բիտկոյնը կտրուկ անկում գրանցել, նավթի գներն են նվազել, Մեծ Բրիտանիա, Գերմանիա, Ֆրանսիա, Իտալիա ինդեքսները նվազել են, բոլորը մանրամասը չեմ ուզում կարդամ, ձեզ շատ չծանրաբեռնեմ, մասնագիտական թվեր են, բայց այս ամեն ինչը արվում է նպատակային, Ամերիկան ասում է, ես այնքան ուժեղ եմ, որ կարամ փլուզեմ համաշխարհային տնտեսությունը։ Ընկեր ջան, դու ուժեղ ես, պետք է նենց անել, որ համաշխարհային տնտեսությունը վերահսկելի լիներ։ Ուժը դրանով է ցույց տալիս, բառուստերն էլ են այդ ասում, այնքան ուժեղ են կարանք մոլորակը պայթացնենք։ Բայց խելքին ենք էլի։ Ռուսների հետ շատ մոդիկություն անեք, էդ ալնելու ժողովուրդ ջան։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հայտարարել է, որ Եվրամիությունը ԱՄՆ-ին առաջարկել է արդյունաբերական ապրանքների շարժի համար փոխադարձ զրո մաքսատուրքեր, քանի որ ԵՄ-ն փորձում է կանխել տրանսատլանտյան առևտրային պատերազմը։ Մենք պատրաստ ենք բանակցել Միացյալ Նահանգների հետ, իրապես մենք առաջարկել ենք արդյունաբերական ապրանքների համար 0 մաքսատուրքեր, ինչպես արդեն հաջողությամբ իրականացել ենք շատ այլ առևտրային գործընկերների հետ։ Եվրոպան միշտ պատրաստ է լավ պայմանավորվածությունների հայտարարել ֆոն դեր Լեյենը։
Բայդենը, հավելելով, որ այդ առաջարկը արվել է մինչև անցյալ շաբաթ նախագահ Թրամփի կողմից լայնածավալ նոր մաքսատուրքերի հայտարարումը։ Իսկ հիմա սա առևտրային պատերազմը, որը շատ դաժան հարված է հասցնելու համաշխարհային տնտեսությանը, հույս ունենք, որ գոնե ինչ-որ չափով կկարողանան, ես կասկածում եմ, որ Տրամփին խելքի կբերեն, բայց գոնե ճնշում գործադրեն, որ ինքը հասկանա դա պետք է չանի, հետ քաշվեն կամ որոշակի լծակներ օգտագործեն հակակշիռների, կոնգրեսի, դատական համակարգի եւ այլ, կարողանան դեմը առնել, ոչ այսպես ոգևորվել է, ասում տենը մեկ ինչ ենք անելու։ Իսկ հիմա նայենք իրական պատերազմական իրավիճակն էլ մի բարվոք վիճակ չի։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն կարծում է, որ Ռուսաստանը պետք է ԱՄՆ-ին ցույց տա Ուկրաինայի պատերազմը դադարեցնելու իր ցանկությունը, սակայն մինչ այժմ Կրեմլը միայն հետաձգում է այդ գործընթացը։ Ռյուտեն ընդգծել է եւ Միացյալ Նահանգները եւ ՆԱՏՕ-ն ջանքեր են գործադրում Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու համար, եւ որպես այդ ջանքերի մաս ԱՄՆ-ն իսկապես աշխատում է, սակայն գնդակն այժմ Ռուսաստանի դաշտում է, որը բավականաչափ ջանքեր չի գործադրում հրադադարի հաստատման համար։ Կարծում եմ, որ Ռուսաստանն իսկապես պետք է ավելին անի այս պատերազմին վերջ տալու համար, ասել է Ռյուտեն։ Իմիջայլոց Մարկ Ռյուտեն նաև մեկ ուրիշ հայտարարություն արել, որ շատ հետաքրքիր է այս պարագայի համար։ Ինչ է ասում Ռյուտեն։ ԱՄՆ-ն ընդլայնում է անվտանգության հարցերով իր ներգրավվածություն Հնդկախաղ օվկիանոսյան տարածաշրջանում, եւ մենք ակնկալում ենք, որ Հյուսիսատլանտյան ռազմական դաշինքը նույնպես կմեծացնի իր ներգրավվածությունը սատարելով Վաշինգտոնին հավաքական ուժի ցուցադրման գործում։ Ուշադիր, ՆԱՏՕ-ն ստեղծվել է Եվրոպայի անվտանգության համար։ ՆԱՏՕ-ն չի ստեղծվել Հնդկախաղ օվկիանոսյան ռեգիոնում, բայց ասում է, եթե դու խնդիր ունես Չինաստանի հետ այդ ռեգիոնում, այդ տարածաշրջանում, մենք քուտիկունքին կանգնած ենք եվրոպական պետություններով։ Եվ այսինքն տեսեք ինչ է ասում։ Ռյուտեն նշել է, որ ԱՄՆ-ն ցանկանում է, որ ՆԱՏՕ-ն ավելի շատ ներգրավված լինի այդ տարածաշրջանում։ Երբ հարցը վերաբերում է այն բանին, որ ՆԱՏՕ-ն որպես դաշինք ավելի ներգրավվի Հնդկախաղ օվկիանոսյան տարածաշրջանում, այս հարցի շուրջ ընդհանուր համաձայնություն կա, ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Այսինքն միշտ որտեղ Ամերիկան ընդլայնվել է, մենք քու կողքն ենք եղել։ Պետք չի ասել օվկիանոսա մեծ բաժանում Եվրոպայից ես ինչի պիտի ձեր անվտանգությամբ զբաղվեմ, ինչ Չինաստանն է հետաքրում։ Ասին, եթե ուզում ես Չինաստանն է հետաքրում, մենք քու կողքը կանգնած ենք, ոնց որ կանգնած ենք եղել բոլոր պատերազմների ժամանակ, որը պարբերաբար ես ձեզ համար թվարկել եմ։ Այ սա ամաչացնելու աշճան գնահատական էր։ Միաձայն որոշել են աջակցեն Ամերիկային Հնդկախաղ օվկիանոսյան տարածաշրջանում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ իր կարծիքով անհրաժեշտ է, որպեսզի Համասը չմասնակցի Գազայի հատվածի կառավարմանը եւ սպառնալիք չներկայացնի Իսրայելի համար։ Իհարկե սա շատ հստակ է, որովհետեւ Համասը ահաբեկչական կազմակերպություն է, այո, նա պետք է վերանա, բայց նաև դա ասում է, այո, դա արեք, որպեսի դուք վտանգ սպառնալիք չներկայացնեք Իսրայելի համար, բայց շարունակությունն է ասում, օբյեկտիվությունը հստակ պահելով, այո, վերացրեք ահաբեկչական կառույցը, որը պետական կառավարմանը մասնակից չլինի եւ սպառնալիք չլինի, բայց Մակրոնը Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Ալ-Սիսիի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ ասել է, որ աջակցում է Գազայի վերականգնման ծրագրին, որը հաստատվել է Արաբական լիգայի կողմից, այսինքն վերականգնում ենք, ոչ թե դատարկում ենք, որը ուզում է Տրամփը։ Մենք այդ ծրագրին աջակցում ենք։ Եգիպտոսը եւ Ֆրանսիան դատապարտում են Գազայի հատվածի վրա իսրայելյան հարձակումների վերսկսումը, կողմնակից են անհապաղ զինադադարի, Համասի պատանդների ազատ արձակմանը, դեմ են բնակչության տեղափոխությունների եւ Գազայի, ինչպես Հորդանան գետի արևմտյան ափի ցանկացած բռնակցմանը, որը Տրամփն ասում էր Գազան ազատի մեզ համար, Իսրայելին էր ասում Հորդանան գետի արևմտյան ափն էլ կճանաչեն որպես քոնը։ Հիմա իրանք ասում են ոչ, դա չի լինելու։ Ինչպես տեսնում եք, Ֆրանսիան այդ գծի վրա է, օբյեկտիվ գծի վրա է։ Իսկ այդ օբյեկտիվությունից նաեւ Իսրայելը շեղվեց, դրա մասին շատ ենք խոսել, նորից չեմ ուզում կրկնեմ։ Իրանի հիմա մեր տարածաշրջանն էլ նայենք ինչա կատարում։ Իրանի արտգործնախարարության խոսնակը հայտնել է, Ռուսաստանը, Իրանի եւ Չինաստանի ներկայացուցիչներն ապրիլի 7-ից 8-ը Մոսկվայում խորհրդակցություններ կանցկացնեն Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ։ Այսինքն, եթե Ամերիկան ցանկանում է ճնշի, Իրանը դիմում է նրանց, եկեք միասին այդ հարցը կարգավորենք, հասկանանք ինչ ենք անում։ Եվ Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Էսմայել Բաղային ի պատասխան Իրանի միջուկային օբյեկտներին հարվածելու հնարավորության մասին ԱՄՆ եւ Իսրայելի պաշտոնյաների հայտարարությանը մեկնաբանելու խնդրանքին հայտարարել է. Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերը մշտապես պահպանում եւ կատարելագործում են ցանկացած սպառնալիքին դիմակայելու իրանց կարողությունը։ Մենք մեր ողջ ուժով կպատասխանենք մեր երկրի դեմ ցանկացած հարձակման եւ ագրեսիայի։ Նրանք, ովքեր սպառնում
սպառնում են Իրանին, պետք է իմանան, որ եթե այդ սպառնալիքներն իրականացվեն, անմիջապես կստանան համապարփակ պատասխան, ասել է դիվանագետը, Իսլամական Հանրապետության դեմ ուղղված ցանկացած սպառնալիք կստանա կոշտ պատասխան, հավելել է Բաղային։ Այգ էստեղից նաև խոսքը գնում է նրա մասին, որ դա ասելով միևնույն ժամանակ ցույց են տալիս նկարներ, որ ստորգետնյա իրանց ռազմաբազաներում թե ինչ տեխնիկա ունեն եւ այլ, որի տեղը չգիտե Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իսրայելի հետախուզությունը, այսինքն իրանք դրջորեն ցանկանում են ցույց տալ ուժի ցուցադրում են ապահովում, չնայած դա նրանից չէ որ շատ ուժեղ են, դա նրանից որ նաև վախենում են, ասում ավելի լավ է չփորձեք, բայց միևնույն ժամանակ մենք շատ ենք խոսել դրա մասին, մեր շահերից չի բխում, որ այստեղ որևէ խնդիր ունենանք։ Իսկ այս ամեն ինչից առիթից օգտվեն նաև մեր տարածաշրջանում։ Ռուսները խոսում են Հայաստանում նորից ակտիվանալու մասին, ռուսական կենտրոններ տարբեր քաղաքներում բացեն, իսկ դրանից բացի նաև Թուրքիան է հասկանում եք ինչ դերակատարություն է ստանձնել Ադրբեջանն է պրովոկացիաները շարունակում է։ Արձագանքելով վերջին շրջանում ադրբեջանական կրակոցների մասին Սյունիքից եկող ահազանգերին, Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է սահմանագծի երկանքով երբեմն արձանագրվում են անկանոն ոչ թիրախային կրակոցներ։ Միևնույն ժամանակ ՊՆ-ն ընդգծում է հրադադարի ինտենսիվ էական կամ այլ կերպ ասած նպատակային կամ թիրախային խախտումների դեպքում հանդես են գալիս պաշտոնական հաղորդագրությամբ։ Եվ անմիջապես այսօր Հայաստանի ՊՆ-ից նորից ասում են Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը թե իբր թե ապրիլի 6-ի երեկոյան մինչև ապրիլի 7-ը 430-ական ժամանակաշրջանում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան եւ հարավարևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականության։ Հասկանում ենք, որ այս պրովոկացիաները հող է նախապատրաստվում, բայց երբ որ ասում եք, որ իրանք այտենց օդ են կրակում անկանոն, այդ անկանոն օդ կրակելը լավ էլ կանոնակարգված է, ժողովուրդ ջան, կարող է այդքան միամիտ ենք։ Սահմանին, երբ որ նրանք օդ են կրակում եւ վերջերս Հայաստանի ՊՆ-ն ասեց, որ քանի որ մեր ուղղությամբ չեն կրակում, մենք չենք հաշվառում, մի հատ էլ հատուկ բնակավայրի ուղղությամբ կրակեցին, որ ասին իմացեք ցանկացած պահի այդ օդ կրակածով, որով մարդկանց մեջ տագնապ են առաջացնում, այդ տագնապ առաջացնելը մի օր էլ ձեր վրա կկրակեն։ Դա էր հատուկ մի անգամ էլ դրա համար արեցին։ Այսինքն սա ցույց է տալիս նրա մասին, որ իրանք առիթ են փնտրում օգտագործեն, որ աշխարհաքաղաքական տարածաշրջանային այս խառը իրավիճակը, որից այս անորոշության մեջ ոչ մեկը գլուխ չի հանում, ինչ է անում նույնիսկ աշխարհի ուժեղները, եւ դա շատ հարմար է պղտոր ջերում ձուկ որսացողների համար։ Առավել եւս որ Հայաստանն ասել է ոչ մի պարագայում ես չեմ հարձակվելու, ոչ մի պարագայում ինձանից ագրեսիա չսպասեք, անգամ իմ տարածքները չեմ վերադարձնելու ռազմական ճանապարհով, իսկ Ադրբեջանն ասում է դե առիթն օգտագործեն գլուխները խառնա, Իրանի գլուխը խառը կլի մենք դա կանենք, Իսրայելի հետ կապված հարցերը կակտիվանան մենք կանենք։ Այս է պատճառը, որ մենք տեսնում ենք, որ մեր մոտ գործից չհասկանալու պատճառով ուղղակի այդ թեմայից ոչինչ ոչ խոսում են, ոչ էլ անում։ Դրա համար հասարակության զգոնությունը չափազանց կարևոր է, ու չասեք մեզանից ոչինչ կախված չի։ Ամեն ինչ էլ կախված է մեզանից, դրա համար այսօր այսքանը, եթե հավանեցիք սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Տանտինյան YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։